Տղամարդն ընդամենը 9000 դոլարով 6 շաբաթվա ընթացքում կառուցեց իր երազանքների տունը։ Սա տեսնել է պետք։ Սթիվ Էրեմը կառուցել է երազանքների տունը, չծախսելով այդ ամենի համար մեծ գումար։ Ընդամենը կես տարի նրանից պահանջվեց, որպեսզի ինքնուրույն կառուցի իր տունը։ Եվ իհարկե 9000 դոլար։ Համաձայնեք, որ տան համար դա այդքան էլ շատ չէ։ Իսկ թե ինչ է դրանից ստացվել, դիտեք լուսանկարներում։ Ամեն ինչ սկսեց ոչ այդքան մեծ գնդաձև տարածքից Թայլանդում։ Տղամարդը գնել էր այդ տարածքը իր ընկերոջից, ով ուներ մանգոյի այգի։ Անմիջապես անցավ ոչ սովորական տան կառուցմանը։ Շինանյութի համար նրան անհրաժեշտ եղավ 6000 դոլար։ Ստիվը որոշեց ներկել ողջ տունը նարնջագույնով։ Կահավորելու համար պահանջվեց 3000 դոլար։ Սակայն տեսեք այս գեղեցկությունը։ Այսպիսի տեսք ունի տունը ամբողջական վիճակում։ Տղամարդը ամեն ինչ հաշվի է առել, ամեն ինչ ստացվել է շատ գեղեցիկ։ Thank you.